Բոլոր ժամանակների ամենամեծ մոլորություններից մեկը մարդկանց միջև հավասարությունն է։ Մարդիկ երբեք հավասար չեն եղել ու չեն էլ կարող լինել։ Այս մասին խոսել են շատ ու շատ մեծեր, այդ թվում նաև էլիտայի տեսության հիմնադիրներից մեկը՝ Վիլֆրեդո Պարետոն։ Հավասարություն ասվածը մանիպուլյացիա է, որը էլիտան կամ առաջնորդները կիրառում են հասարակությանը հաճելի էմոցիա պարգևելու կամ նրանց աչքին պատրանք ստեղծելու համար։ Հավասարություն բառը կարծես հեքիաթային երաշխիք է խոստանում, սակայն այդ խաբկանքին զոհ գնում են միայն նրանք, ովքեր չգիտեն, որ հավասարություն գոյություն ունենալ չի կարող, իսկ նրանք, ովքեր խոստանում են հավասարություն, քաջ գիտակցում են, որ հավասարություն թույլ տալ չեն կարող։ Մարդիկ չեն կարող հավասարապես ունենալ նույն ռեսուրսները, նույն արդյունքները, եթե նրանք հավասարապես չեն աշխատում, բայց ոչ թե չեն ուզում, այլ անհնար է հավասար ներդրում անել, աշխատել որևէ գործի մեջ, որովհետև մեզանից յուրաքանչյուրն իր միտքն ունի, իր զարգացվածությունը, իր ընկալելու տեմպերը, իր հնարավորություններն ու դրանք օգտագործելու իր ձևը, իր ժամկետը։ Այս ամենի արդյունքում բոլորիս ներդրումն ամեն ինչում տարբեր է։ Մենք կարող ենք ունենալ մոտ ռեսուրսներ, մոտ արդյունքներ, բայց ոչ երբեք հավասար։